Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողով։ Ազգային ժողովի 8-րդ գումարման 7-րդ նստաշրջանի ընթացքում գումարվել է 12 հերթական, 6 արտահերթ նիստ։ Բոլոր նիստերն ընթացել են ծանրաբեռնված և յուրաքանչյուր նախագիծ շահագրգիռ կողմերի հետ մանրամասն քննարկվել է։ Աշխատակարգը մենք հաստատել ենք այնպես, որ ցանկացած նախագիծ պետք է անցնի աշխատանքային քննարկման փուլեր, դրանից հետո գործադիրի հետ ևս քննարկում, որովհետև նախագծերը մինչև լիակումար նիստ մտնելը պետք է պատգամունները հստակ պատկերացնեն դրանց նպատակը, դրանց հեռանկարը և դրանց օգտակարությունը։ Բացի այս տեղի է ունեցել նաև 17 փակ քննարկում։ Փակ քննարկում նշանակում է թեմաներ, որոնք հրապարակայնման ենթակա չեն, բայց դրանք շատ կարևոր են օրինագծերը ընդունելու և բովանդակությունը ճիշտ ընկալելու համար։ Ազգային ժողովի նախագահի կողմից հանձնաժողով է ուղարկվել և շրջանառության մեջ դրվել 89 նախագիծ, որից 56-ն ամբողջությամբ ընդունվել է, 26-ն ընդգրկվել օրակարգում, իսկ 7-ը դեռևս ընդգրկված չէ։ Հանձնաժողովի աշխատանքների առանցքում էին միջազգային գործընկերների հետ հանդիպումները, քննարկվել են անվտանգության ոլորտում իրականացվող բարեփոխումները։ Հանձնաժողովը ներքին գործերի նախարարության հետ կազմակերպել է 2 արտագնանիստ, օրակարգում ոստիկանության գվարդիային վերաբերող օրենսդրական փոփոխություններն էին։ Մեր անվտանգային միջավայրի դիվերսիֆիկացման պայմաններում նաև միջազգային հարթակները պետք է ծառայեն մեր երկրի անվտանգային միջավայրը ավելի ընկալելի և գործնականում ավելի հասանելի դարձնելու համար։ Ծավալուն աշխատանքներ են իրականացվել 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սանձազերծված ռազմական գործողությունների հանգամանքների ուսումնասիրման նպատակով ստեղծված քննիչ հանձնաժողովի մասով։ Հիմա էլ այս փուլում մենք քննիչ հանձնաժողովի զեկույցը ավարտական փուլ ենք վերում, կամ կարելի ասել 90%-ով ինքը ավարտված վիճակում է, իսկ դա նշանակում է մեծ ծավալի աշխատանք, որովհետև տարիուկես մենք աշխատեցինք, և դրա մի զգալի մասը նաև տվյալ նստաշրջանի ժամանակահատվածի մեջ է ներառված եղել, ոչ թե տվյալ օրվա նիստն է կարևոր, այլ նիստերից նիստ այդ արանքում կատարված աշխատանքը եղել են բարձրաստիճան պաշտոնների երկրի վարչապետից մինչև պաշտպանության նախարար, շտաբի պետեր։ Ինչպես փաստում է Անդրանիկ Քոչարյանը, իր ղեկավարած պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովն աշխատել է 2 ճակատով։ Խոսելով օրենսդրական աշխատանքներից, Քոչարյանն առանձնացնում է պատգամավորների ներկայացրած նախագծերը։ Զենքի շրջանառության կարգավորման մասին օրենք փոփոխությունների հեղինակ՝ պատգամավոր Վիլեն Գաբրիելյան։ Նախագիծը վերաբերում էր քաղաքացու կողմից զենք ձեռք բերելու և տնօրինելու մասով իրավահարաբերությունների կարգավորմանը։ Զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում կատարված փոփոխությունների հեղինակն էլ Հայկ Սարգսյանն է։ 27 տարին լրացած ու պարտադիր զինվորական ծառայություն չանցած քաղաքացիները հնարավորություն կունենան ազատվել քրեական պատասխանատվությունից և վերադառնալ հայրենիք։ Հայրենակիցների վերադարձով պետական բյուջե կմուտքագրվի բավականին գումար, որն էլ կուղվի բանակաշինությանը։ Բայց դա չի նշանակում, որ իրենք ամբողջությամբ ազատվում են զինվորական ծառայությունից, այնտեղ ամբողջ մեծ փաթեթ է նշված բոլոր այն քայլերի հաջորդականությամբ, որը նաև փոխկապակցված էր վճարվող գումարի հետ, և նաև դա ամեն տարի որոշակի փոփոխությունների ենթարկելով տվյալ օրինագիծը մենք փոքրացնենք ծառայություն չանցած մարդկանց թվականակը, որը Հայաստանի սահմաններից դուրս են գտնվում, որտեղ չունեն հնարավորություն վերադառնալու, որտեղ քրեական հետապնդման կենթարկվեն, և այս օրինագծի կարևորությունը ես դա է, որտեղ մեր ազգային ներուժը ամբողջությամբ պետք է կլանի դեպի Հայաստան հայրենիք, որովհետև ամեն մեկի իր մասով հաստատ ինչ-որ անելիք կունենա մեր բանակի խնդիրների հետ կապված։ Քոչարյանն անդրադառնում է մեկ այլ նախագծի ևս, որը մշակվել է ներքին գործերի նախարարության հետ համատեղ, փաստաթղթով ընդլայնվում է տեսանկարահանող սարքերի դաշտը, որը հնարավորություն կտա նաև ներքին գործերի նախարարության օպերատիվ համակարգը ավելի էֆեկտիվ ծառայեցնելու, ներքին անվտանգությունը ավելի անխոցելի դարձնելու տեսանկյունից։ Կարևորների շարքում հանձնաժողովի նախագահն առանձնացնում է գվարդիայի մասին օրենքը, որը համակարգում ռեֆորմների մեծ հիմք է դնում։ Ոստիկանության տարբեր ծառայությունները միավորվում են, ոստիկանական զորքերը դուրս են գալիս այդ և օպտիմիզացման նաև խնդիրալուծում է տեղ, և հստակ նրա ֆունկցիոնալ պարտականությունների մեջ հստակություն է մտնում գվարդիան ինչ իրավասության բաշխված, ինչպիսի հնարավորություններով, և դրա պատրաստման հիմքը մնում է էլի պատրաստվածությունը, կրթությունը և դրա համապատասխան ծառայության բարձր մակարդակ ապահովելը։
Եթե նախկինում ոստիկանական զորքերը կարող էին ներգրավվել պաշտպանական խնդիրներ լուծելու մեջ, ապա այժմ Քոչարյանի դիտարկմամբ կա հստակ բաժանարար գիծ. Ոստիկանական զորքերը արդեն գվարդիայի անվանումով իրենք պատրաստվում են որպես ոստիկանական ուժեր եւ դրանից բխող բոլոր խնդիրները պետք է համապատասխանեն հենց ոստիկանական խնդիրներին, բնորոշ խնդիրների տրամաբանության մեջ, ընդհանուր հակահաբեկչական խնդիրների լուծման, դրանից բխող սպառազինության, հավասար սպառազինության ցանկի անհատուկ միջոցների դրանց կիրառման, ուժի կիրառման համաչափության 7-րդ գումարման նստաշրջանի զուգահեռ հանձնաժողովի աշխատանքների շրջանակում Անդրանիկ Քոչարյանը շեշտում է նաև 2023-ի պետական բյուջեի կատարողականի քննարկումները, որոնք տեղի են ունեցել բաց և փակ ձևաչափերով։ Ազգային ժողովը հաստատեց, որ պաշտպանական գերատեսչությունն իր ծախսերն իրականացրել է 99.9%-ով։ Դա նշանակում է բոլոր ծրագրերը, որոնք մենք ներառել էինք կառավարության ծրագրում և հերթականությամբ կատարում ենք մինչև 26 թվականը, բյուջեի միջոցով ադակատարում, դրա համապատասխան օրենսդրության, նախատեսած օրենսդրության ընդունման և իրացման պայմաններում, դա էլ կարող ենք ասել հաջողված։ Հանձնաժողովը օրենսդրական գործընթացներին զուգահեռ հանդես եկավ նաև նախաձեռնությամբ, որի համաձայն քննական շրջանի ավարտից հետո փորձնական ծրագրով ուսանողները կամավորության սկզբունքով կմասնակցեն բանակի ինժեներաշինարարական աշխատանքներին։ Ցանկությունը, որ վերջին հաշվով բանակում տեղի ունեցող գործընթացների միջև զորակոչվելը, մեր ուսանողությունը ինչ որ չափով արդեն մասնակից լինի։ Շփվի, համազգեստին, փոշուն, իհարկե առաջնագծից շատ հեռու։ Այսինքն այնտեղ, որտեղ մենք ոչ թե առաջի բնագծի, երկրորդ, նույնիսկ երրորդ բնագծերում կատարվող աշխատանքներին մասնակցի։ Հանձնաժողովականները պարբերաբար այցելեն իրականացրել նաև առաջնագիծ։ Առաջնագծի հետ կապված խնդիրներին ոչ միայն ծանոթանալու, այլ նաև մասնակից լինելու։ Եվ եթե հանձնաժողովի անդամները, պատգամավորները չպատկերացնեին զինված ուժերի բարեփոխումները պրակտիկ, ինչ ընթացքի մեջ, իսկ դրանք կոնկրետ այցելով են։ Խորհրդարան կառավարություն կապը շատ սերտ է, բոլոր փաստաթղթերը մինչ նախագիծ դառնալն անցնում են համակողմանի քննարկման աշխատանքային փուլեր, ընդգծում է Քոչարյանը։ Շատ ակտիվ է անցնում հենց վարչապետի գլխավորած քննարկումները։ Չի լինում որևէ քննարկում հաշվետվություն, որտեղ կառավարությունը չհրավիրի ոլորտային հանձնաժողովի նախագահին։ Երբ որ խզում լինի, այդ խզումը անդառնալի հետևանքներ կարող ունենա երկրի կառավարման մեջ։ Չկա խզում։ Իսկ ազգային ժողովի 8-րդ գումարման 8-րդ նստաշրջանի համար Անդրանիկ Քոչարյանը փաստում է, արդեն հստակ ուրվագծված է իր ղեկավարած հանձնաժողովի աշխատանքային քարտեզը։